Հայ խաղաղապահների հերթականստորաբաժանումը մեկնելու է Աֆղանստան։ Այնտեղ միջազգային անվտանգության աջակցության ուժերի կազմում ՆԱՏՕ-ի առաքելությանը մասնակցելու նպատակով հունվարի 11-ին հայ խաղաղապահների 65 հոգուց բաղկացած ստորաբաժանումը մեկնելու է նախ Գերմանիա։ Մինչև Աֆղանստանում տեղակայվելը հայկական զորախումբը կմասնակցի վերապատրաստման 3-4 շաբաթյա դասընթացների և նախատեղակայման վարժանքների, որից հետո կմեկնի Աֆղանստանի Մազարի Շարիֆ քաղաքի Մարմալ ռազմաբազա։ Այստեղ հայկական ստորաբաժանումը գերմանական զորախմբի կազմում կպաշտպանի Մազարի Շարիֆի օդանավակայանը և աջակցման ուժերի ռազմակայանը։ Սվարտոնց օդանավակայանում խաղաղապահներին հաջողություն է մաղթել Հայաստանի զինված ուժերի խաղաղապահ բրիգադի հրամանատար գեներալ-մայոր Արթուր Սիմոնյանը և վերջին ցուցումները տվել սպասվող 6-ամսյա ծառայությունից առաջ։ Իր օրհնության խոսքն է հղել ու բարի երդ մաղթել նաև զինված ուժերի հոգևոր առաջնորդ Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանը և յուրաքանչյուր խաղաղապահի նվիրել մեկական աղոթագիրք։ Զորախմբի հրամանատար մայոր Հերբերտ Վարդանյանը վստահություն է հայտնել, որ այս անգամ ևս իրենք կվերադառնան միջազգային ասպարեզում հայ խաղաղապահի բարի համբավն ու պատիվը բարձր պահած։